666 թիվը հաճախ հիշատակվում է որպես սատանայի թիվ։ Ինչու՞։ Եկեք փորձենք հասկանալ։ Իրապես Հայտնության գրքում գրված է՝ միտք ունեցողը թող հաշվի սատանայի թիվը, որն է 666։ Հետաքրքրական է, որ այս թիվը հիշատակվում է նաև Հին Կտակարանում։ Սողոմոնին տրված հարկի ոսկու թիվը կազմում էր 666 տաղանդ։ Որոշ մեկնիչներ կապ են տեսնում այս երկու հիշատակությունների միջև, Նեռին տեսնելով որպես մամոնա, այսինքն նյութական արժեքներով մարդկանց գերող կերպար։ Ըստ այսմ էլ Նեռին հետևելու նշան համարում են նյութապաշտությունը։ Սակայն շատ հետաքրքրական է Սուրբ Գրիգոր Տաթևացու բացատրությունը, որը հայոց այբուբենի միջոցով փորձում էր բացատրել, թե իրականում ինչ է նշանակում և ինչպես կարելի է հասկանալ այս թիվը՝ 666։ 600 տառային համարժեքը ո, 60 տառային համարժեքը կ և 6 թվի տառային համարժեքն է մեր այբուբենում Ա, Բ, Գ, Դ, Ե։